Բարի երեկո, եթերում զինուժն է, առաջիկա 45 րոպեներին մենք կպատմենք բանակային անցուդարձի այն կարևոր ու հետաքրքիր իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունեցել վերջին 7 օրերի ընթացքում։ Մինչև այդ, սակայն, համառոտ և մեկ տեսաշարով անդրադարձ թողարկման գլխավոր թեմաներին։ Առաջ հաղթական տրամադրությամբ միջազգային բանակային 5-րդ խաղերն ակտիվ փուլում են։ Հատուկ ռեպորտաժ Մերձ Մոսկովյան Ալաբինո զորավարժարանից։ Հայկական բանակի աչքերն ու ականջները, հայ հետախույզները շարունակում են ակտիվ պայքարը Հնդկաստանում ընթացող միջազգային մրցաշարում։ Խաղաղության մարտիկ Հայաստան, հայկական զինուժի հավաքական թիմը շարունակում է պահպանել առաջատար դիրքերը մի շարք մրցաձևերում։ Եվ սպորտսմեն զինվորները, բանակը համալրվում է մարզական վարշտով, ստորաբաժանման առաջին նորակոչիկները հանդիսավորությամբ երթվել են ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Եվ այսպես արդեն մի քանի օր է, ինչ Ռուսաստանում ընթանում է ամենահայտնի և մասշտաբային ռազմամարզական միջոցառումը՝ միջազգային բանակային 5-րդ խաղերը։ Բազմազգ այս մրցույթի մրցաձևերը տարբեր են, դրանցից թերևս ամենադիտարժանն ու հայտնին տանկային բիատլոնն է, որին մասնակցում են նաև մեր բանակի տանկիստները։ Միջազգային այս մրցահարթակում լավագույն տանկիստի տիտղոսը կնվաճի այն երկրի թիմը, որը թե ֆիզիկապես և թե հոգեպես ամենապատրաստվածն է մրցելույթներին։ Պայքարը թեժ է, Մերձ Մոսկովյան Ալաբինո զորավարժարանում ֆիզիկական պատրաստվածությունն ու մասնագիտական հնարքներն են ցուցադրել հայկական զինուժի լավագույն տանկիստները։ Ընդ որում այս տարի նույնպես ի տարբերություն այլ երկրների ներկայացուցիչների, հայ տանկիստների թիմը հիմնականում կազմված է ժամկետային զինծառայողներից։ Ռեպորտաժ Մոսկվայից։ Ամենասպասված բանակային միջազգային խաղերը սկսվեցին օգոստոսի 3-ին, մասնակից 10 պետությունների 21 զորավարժանում միաժամանակ։ Միջոցառումների գլխավոր վայրը Ռուսաստանն է, Մերձ Մոսկովյան Ալաբինո զորավարժանը։ Մրցույթներից 13-ն անցկացվում են այստեղ Մերձ Մոսկովյան հսկա վարժադաշտերում։ Բացման պաշտոնական մեկնարկն ազդարարելու համար հրապարակ են մտնում մասնակից պետությունների թիմերը։ Ռեսպուբլիկա Արմենիա, Republic of Armenia. Առաջիկա րոպեները հաջողության մաղթանքների համար են բանակային միջազգային 5-րդ խաղերի մասնակիցներին տեսաուղերձով ողջունեց Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Ավելի ուշ բեմահարթակից զինծառայողներին շնորհավորեց և խաղերը բացված հայտարարեց Ռուսաստանի պաշտպանության նախարարը։ Объявляю 5-е армейские международные игры открытыми. Հայկական պատվիրակությունը գլխավորում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը։ Մասնակից պետությունների թիմերի ղեկավարների հետ Օնիկ Գասպարյանը մասնակցեց հանդիսավոր արարողությանն ու շրջեց ռուսական ընկերությունների մասնակցությամբ բացազատված ցուցահանդեսին, որտեղ ներկայացված են տանտերերի նորարարությունները։ Ցուցահանդեսը նաև մի քանի կիլոմետր այն կողմ մեծ սրահում իրենց մշակույթն ու պատմությունն են ներկայացնում մասնակից պետությունները։ Հայկական տաղավարը մեկ հարթակի վրա ցուցադրում է ազգային երաժշտական գործիքները, պատմական իրեր ու գտածոներ։ Բոլորը մեծ հետաքրքրությամբ նայում են, կարդում են ինչա գրված տվյալ էքսպոնատների վրա, պատմությունը եւ բնութագիրը, հարցեր են տալի, սիրով պատասխանում ենք այդ հարցերին։ Գլխավոր շտաբի պետի տեղակալները շրջում են սրահում ու շտապում մրցույթի վայր։ Տեղին տանկով ու վստահ քայլերով հայ զինծառայողներն անցնում են բիատլոնի երթուղին, հաղթահարում արգելքներն ու խոչընդոտները։ Ցուցանիշներն ամենաբարձրը չեն, սակայն հայ զինծառայողները վստահ են, հաջորդ ելույթն ավելի հաջող կիրականացնեն։ Մեծ սպասելիք ունի նաև գեներալ լեյտենանտ Գասպարյանը, մարզումներին տղաները փայլել են, մնում է արդարացնեն նաև գլխավոր մրցուղին անցնելիս։ Այս ձևաչափով անցկացվող մրցումները խթանում են մարտական վարպետության բարձրացումներ ազնագազմերի, և մենք որպես սկզբունք ընդունել ենք
ոչ թե սպորտային թիմեր պատրաստել, այլ կոնկրետ մարտական անձնակազմեր ներդաշնակել եւ ներկայացնել, ավելացնելով ընդհանուր մեր տանկային զորավարժաների մարտունակության մակարդակը։ Մինչև հաջորդ ելույթը տոնական օրվա համնուհոտն ապահովում են խոհարարները։ Մրցույթից առաջ հյուրասիրություն է ազգային ուտեստներով, մեր դեպքում հայկական խոհանոցի ավանդական ճաշատեսակներով։ Պատրաստում ենք հայկական ավանդական խորովածը, ներկայացնում ենք Ռուսաստանում, ուսով ենք դուրս կգա բոլորին։ Հայկական սեղանը օպեների ընթացքում դատարկվեց։ Հյուրերը հենց առաջինը մոտենում են հայ զինծառայողների խոհարարների սեղանին ու համտեսում նրանց պատրաստած կերակուրը։ Արագ սպառումն էլ վկայում է համի ու բարձր որակի մասին։ Բարձրաստիճան պաշտոնյաները եւ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարը մոտեցան մեր տաղավարին։ Պաշտպանության նախարարը փորձեց մեր կողմից պատրաստված տոլման և բարձր գնահատական տվեց նրան։ Բանակային միջազգային խաղերում մարդկանց հոսքը տանկային բիատլոնի օրերին այդպես էլ չդադարեց։ Երրորդ օրվա մրցույթը նույնպես հայ տանկիստների մասնակցությամբ է։ Ելույթը մրցակից 4 թիմերին զուգահեռ։ Տեխնիկական որոշ խոչընդոտներից հետո տանկի անձնակազմը բարեհաջող կատարում է առաջադրանքն ու պատրաստվում հաջորդ ելույթին։ Ինչ որ խոչընդոտներ էլ առաջացան, դրա համար չկարողացանք ցույցալ մեր ամբողջ լավագույն արդյունքները։ Կփորձենք արդեն ուժեղագույնների շարքում տեղ գտնել և պայքարել մրցանակային տեղերի համար։ Առաջին դիվիզիոնի 3-րդ ելույթում փայլեց հատկապես տանկի մեխանիկ վարորդը իր նախորդների համեմատ ռեկորդային արագությամբ հատելով վերջնագիծը։ Թիմը սակայն առաջ չանցավ քրակային վրիպումների հետևանքով։ Մյուս թիմերի հաջողությունները մեկ այլ պատճառ էլ ունեն։ Մրցույթին են ներկայանում բազմափորձ սպաներն ու ենթասպաները։ Մինչդեռ հայկական թիմը պարբերաբար հարմացնում է կազմը, ընդգրկելով նաև ժամկետայինների ու պայմանագրայինների։ Ընդհանուր առմամբ տղաները ցույց տվեցին ըստ իրենց տարիքային, ոչինչ համատունան տանան, բավարար արդյունք տենց կարող եմ ասել, բայց վերաձով մենք չենք բավարարվի, մենք նաև ունենք մարտական կազմի կողմից թերացումներ ունենք, բաթողներ ունենք, որ ֆիքսել ենք բոլորը։ Հուսով եմ, որ հաջորդ մրցույթին թույլ չենք տալ սխալները, որ թույլ տվեցինք այսօր։ Ավարտելով ելույթները, հայ տանկիստները վերադառնում են մշտական տեղակայման վայր, գործի են անցնում խոհարարները։ Երկու օր թիմերը պետք է պատրաստեն հացաբուլկեղեն և տակուտեստ։ Նույն սնունդը բաժանվում է բոլոր թիմերին և հատկացվում է 6 ժամ առաջադրանքը կատարելու համար։ Գնահատում է ժյուրին, մասնակից թիմերից կազմված մրցավարները համտեսում են ուտեստներն ու գնահատում թիմերին։ Մրցույթում փայլում է հայկական խոհանոցը, մեր խոհարարները վաստակում են բարձր միավորներ և առաջ անցնում։ Իմ կարծիքով շատ լավ է ստացվել հայկական տարբերակը, ամբողջ օրվա ընթացքում բուրկի ենք պատրաստել, ցուկով, կարկանդակ, հայկականը կարող է տարբերվել մյուսներից համով և հոգով։ Հայ կնոջ պատրաստած ամեն ինչն էլ լավն է, սկսած երեխաներից մինչև ուտելիքը։ Տիկին Հասմիկի պատրաստած քաղցրավենիքը ևս համտեսեցին ու հիացան։ Մրցույթի հաջորդ օրը Տիկին Հասմիկի ձեռքին ոչ թե շերեպն է, այլ զենքը։ Այս փուլում պետք է կրակել ու հիմա արդեն թիրախները ոչնչացնելով միավորներ վաստակել։ Հայրենիքի համար, քանի որ ունեմ զինվորական տղա, հանուն նրանց, հանուն բոլոր զինվորների, հանուն մեր հայ ազգի։ Վստահ ենք, որ ամեն ինչ նորմալ լինելու, լավ արդյունք ենք տեսնելու, դրա համար եկել ենք ստեղ։ Ավելի ուշ մրցավարները համոզվեցին, հայ խոհարարները նաև հմուտ նշանառու են, խոցել են բոլոր թիրախները, լավագույնների շարքում է նաև Տիկին Հասմիկը։ Նույն վայրում մի քանի մետր այն կողմ ռազմական ոստիկաններն են մրցում։ Հրաձգարանում սկսվում է նրանց դիմակայությունը ատրճանակի և AK-74 ինքնաձգի կրակով։ Շատ հեշտ է, դժվար բան չկար, սելի կարևորը չլարվես։ Նոր պատրաստվեցին, բոլոր թիրախները խոսված են։ Մրցակցությունն այստեղ թեժ է, թիմերը պատրաստված են և միավորների աննշան տարբերությամբ են զիջում միմյանց։ Կարգապահության պահապան մրցույթի հաջորդ փուլում պահանջներն ավելի խիստ են, ավելի մեծ եռանդ է պետք այս անգամ փակ տարածությունում արգելքներն անցնելու և կար ժամանակում վերջնագիծը հատելու համար։ Մեր համար առաջի անգամ է, Ռուսաստանի դաշտությունը ոնց որ ասած իրենց դաշտում են, Իրանը երկրորդ անգամ է մասնակցում, իրանք թիմը անցած տարվա թիմն է, հարցնելով իրանք արդեն սովորել են արգելքները, ավելի հեշտ են հաղթահարում։ Ռազմական ոստիկանների մասնակցությամբ մրցույթներն ավելի են դժվարանում հաջորդ օրերին, երբ արդեն անհրաժեշտ է երթուղին մեքենայով անցնել, վնասազերծել ահաբեկիչներին և փրկել վիրավորներին։ Այս ամենին գումարվում են նաև թիրախները, որոնք պետք է խոցել վարկյանների ընթացքում։
Եվ այսպես մենք հասել ենք բանակային միջազգային խաղեր 2019-ի ուղիղ կեսին։ Մրցույթների առաջին փուլերը գրեթե բոլոր վայրերում կարելի է համարել ավարտված։ Տանկային բիաթլոնի առաջին դիվիզիոնը նույնպես եզրափակել է իր ելույթները և հայ տանկիստները սպասում են մրցավարների գնահատականին։ Այս պահին ակտիվ գործողությունների փուլում են ռազմական ոստիկանության զինծառայողները և այս պահին իրականացնում են պարետային ծառայություն մրցույթ, որի արդյունքները պարզ կլինեն հաջորդ շաբաթ կներկայացնենք մեր հաջորդ թողարկումներում։ Դավիթ Դավթյան, Արսեն Զաքարյան, Զինուժ, Ռուսաստանի Դաշնություն, Ալաբինո։ Մոսկվայից տեղափոխվենք Հնդկաստան, որտեղ նույնպես միջազգային բանակային խաղերը գործնական ակտիվ փուլում են։ Այստեղ ուժերն են չափում տարբեր երկրների, այդ թվում նաև Հայաստանի զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանումների զինծառայողները։ Անկասկած յուրաքանչյուր զինծառայողի համար կրկնակի պարտավորեցնողը երբ խոսքը հեղինակավոր մրցաշարերի և միջազգային հարթակում մեր բանակը պատվով ներկայացնելու մասին է։ Այս սկզբունքով է առաջնորդվում Հնդկաստան մեկնած մեր թիմը, որն այս օրերին ակտիվ մրցապայքարի մեջ է այլ երկրների մասնակիցների հետ։ Հնդկաստանից Ներսես Իվանյանի անդրադարձը։ Դեսանտավորման և երթարշավի անցկացում, հետախույզ մասնագետ և հետախույզի արահետ, զորային հետախույզության գերազանցիկ մրցույթի այս շաբաթ անցկացված 3 փուլերն են, որոնց ընթացքում մեր հատուկ ջոկատայները մրցեցին աշխարհի ուժեղագույն հետախուզական խմբերի հետ, պատվով ու պատվախնդրորեն պայքարեցին մրցույթի գավաթի համար։ Հնչյունների ներքո այս շաբաթ Հնդկաստանում կայացավ զորային հետախուզության գերազանցիկ մրցույթի բացման արարողությունը։ Ողջունելով մրցույթի մասնակից երկրների հետախուզական խմբերի մարտիկներին, Հարավային Հնդկաստանի համազորային ուժերի շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Դապինդեր Սինգ Ահուջան բոլորին մաղթեց ազնիվ և արդար մրցապայքար, վստահեցրեց, որ արվելու առավելագույնը գնահատման գործընթացը հնարավորինս սթափանցիկ և անկողմնակալ անցկացնելու համար։ Հնդկական բանակի համար մեծ պատիվ և հպարտություն է միջազգային բանակային խաղերի շրջանակում անցկացվող զորային հետախուզության գերազանցիկ 2019 մրցույթի մասնակիցներին հյուրընկալելը։ Բոլոր խմբերին մաղթում եմ հաջողություն և թող հաղթի ուժեղագույնը։ Այսպիսով զորային հետախուզության գերազանցիկ մրցույթը հայտարարում եմ բացված։ Իջանց Հնդկական բանակի բարձրաստիճան սպան և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի տեղակալ գեներալ-լեյտենանտ Յունուս Բեգևկուրովը ներկայացրին մրցաշարի գավաթը, որի համար էլ 2 շաբաթ պայքարելու են մասնակից երկրների ուժեղագույն մարտիկները։ Հանդիսավոր միջոցառման ավարտին մասնակիցների և հյուրերի համար հյուրընկալ դռները բացեց Բարեկամության տունը, որտեղ ներկայացված էին մրցույթին մասնակից երկրների ազգային խորհրդանիշներն ու մշակութային առանձնատկությունները ներկայացնող ցուցանմուշներ։ Ի տարբերություն միայն տեղեկատվական վահանակներով կահավորված այլ երկրների տաղավարների, հայկականը սկզբից ևեթ ամենամարտահրավերն էր։ Այն առանձնանում էր հատկապես իր հյուրընկալությամբ ու ջերմությամբ։ Բոլորը շտապում էին համտեսելու հայկական քաղցրավենիկը, խմիչքներն ու չրերը, հիացմունք արտահայտում հայերի ու Հայաստանի հանդեպ։ Այս օրինակ մրցաշարերը հենք են համարվում միմյանց մշակութային առանձնահատկություններին ծանոթանալու առաջավոր փորձը փոխանակելու համար։ Բացի այդ, դրանք ամրապնդում են տարբեր ժողովուրդների հոգևոր մշակութային կապերն ու փոխադարձարգանքը։ Հայերը մեծ սրտի տեր մարդիկ են, նրանք սրտանց ձգտում են հյուրընկալել մարդկանց, ներկայացնել իրենց մշակույթը։ Նրանք սրտաբաց են և պատրաստական կիսվելու ամենանվիրականով։ Մենք կուզենայինք նմանվել նրանց և լինել նույնքան ուրախ ու հյուրասեր։ Սուլիչի ազդանշանով հետախուզական խմբերը շտապում են ապահովելու դեսանտավորման համար անապատի սրտում վայրեջք կատարող ոթերի անվտանգությունը։ Հարկ է գործել արագ, բայց և առանց շտապողականության, յուրաքանչյուր թեկուզ աննշան վրիպումի համար խմբից գանձվելու են տուգանային միավորներ։ Եվս միակ ընդհարտ ու խումբը վարժու արագ իր տեղը զբաղեցնելով ուղղաթիռում շտապում է հավանական հակառակորդի թիկունք, կատարելու մարտական առաջադրանքը։
Ուղղաթիռը մեր տղաներին տեղափոխում է ուղիղ թարանապատի կենտրոն, որտեղ մութն ընկնելուն պես, ուսելով ավելի քան 15 կիլոգրամանոց ուսապարկերը, հետախուզական խմբերը մեկը մյուսի հետևից շտապում են կատարելու հերթական առաջադրանքը՝ քարտեզի և կողմնացույցի օգնությամբ գտնելու անծարյացի տրանապատում թաքնված հսկիչ կետերը։ Ծանրա, դժվարա, պայմանները մեն սահմանյութա, բան չի երևում, բայց մենք ունենք այդ գործը, մեր համար այդ դժվարությունը չի։ Տեղական ժամանակով ուղիղ 10:00-ին հերթը մեր խմբինն է։ Մրցավարը տալիս է տեղանքի քարտեզն ու առաջին հսկիչ կետի ուղեցույցները։ Վարժության մեկնարկը տրված է։ Առանց վարկյան իսկ կորցնելու տղաները կորչում են անծայրածի ճանապարհի անթափանց մթում։ Խմբի հետագա շարժին պատվիրակությունների ղեկավարները հետևում են գիշերատեսիլ սարքերի միջոցով։ Նախորդորն անցկացված վիճակայունությամբ հայկական թիմը շարժվեց կանաչ երթուղիով, նույն ճանապարհն էր բաժինանգել նաև Ղազախստանի, Ռուսաստանի և Հնդկաստանի խմբերին։ Իդեպ հենց տեղանքին ծանոթ հնդկական խումբը առաջին ասավ վերջնակետին, ցուցադրելով ուղղակի անհավանական 109 րոպե արդյունք, այսպիսով ավելի քան 1 ժամով գերազանցելով երկրորդ տեղը զբաղեցրած Ղազախստանի խմբի ցուցանիշը։ Կապի ապահովում, հետևակի մարտական մեքենայի վարում, առաջին բուժ օգնությունն ապահովում ու բազմաթիվ այլ նեղ մասնագիտական ունակությունների վերանում։ Սրանք մրցույթի աջորդ, հետախույզ մասնակետ փուլի բաղադրիչ վարժությունների մի մասն են։ Խաղերը միշտ զուտ երկրից մտածում, ուրիշ ոչ մի բան։ Ուզում եմ հաջողությամբ ամեն ինչը ավարտվի, հաղթանակով գնալ մեր հայրենիք։ Մեկ առանձին արգելակուտի էլ նախատեսված է հետևակի մարտական մեքենայի վարման ունակությունները ստուգելու համար։ Այստեղ ևս հաղթանակի գրավականը վարժության արագության և ճշգրտության համադրումն է։ Այս վարժություններից յուրաքանչյուրը մարտական խնդրի կատարման առանձին տար է, որի արագ և արեստավարժ կատարումից է կախված հակառակորդի տիկունքում հատուկ առաջադրանք իրականացնող հետախուզական խմբի կենսագործունեությունը։ Եթե հասել ենք ստեղ, ուրեմն ամեն ինչ պետք է անենք, որ ամենալավը լինենք։ Հետախույզի արահետը մրցույթի ամենադիտարժան փուլերից է։ 1 կիլոմետրից քիչ ավելի ձգվող ճանապարհին հատուկ ճակատայինները պետք է ախտարեն 22 տարբեր արգելապատնեշներ։ Այստեղ կարևոր են ոչ միայն ֆիզիկական տվյալները, այլև կամքի ուժն ու թիմային ոգին։ Մենք ունենք մի նպատակ՝ դա հաղթանակն է։ Չկա հաղթանակ առանց տրամադրվածության ու թասիբի, որտեղ կրտինք այնտեղ արդյունք։ Թար անապատի սրտում հետախուզական խմբերը պայքարում ձգտում են բաղձալի ախտանակին, սակայն ինչպես էլ բաշխվելու լինեն մրցանակային տեղերը, բոլորն էլ համակարծիք են, ինչպես օլիմպիական խաղերում, այնպես էլ այստեղ։ Մրցման արդյունքում առաջներդ հաղթելու է բարեկամությունը։ Ներսես Իվանյան, Զինուժ, Հնդկաստանի Հանրապետություն, Ջայսալմեր։ Միջազգային բանակային խաղերը մեծ շուկով ու բարձր մակարդակով ընթանում են ոչ միայն Ռուսաստանում, Հնդկաստանում և մյուս պետություններում, այլ նաև մեր երկրում։ Դիտաժան այս միջոցառման շրջանակներում խաղաղության մարտիկ մրցաշարը այս տարի կրկին անցկացվում է Հայաստանում։ Մրցույթին մասնակցում են Հայաստանի, Բելարուսի, Իրանի, Հունաստանի, Ղազախստանի և Ռուսաստանի զինված ուժերի ներկայացուցիչները։ Խաղաղության մարտիկը խիզախության, մարտական եղբայրության և փորձի փոխանակման յուրատեսակ հարթակ է։ Այն նպատակ ունի նպաստելու միջազգային ռազմական համագործակցության զարգացմանն ու ամրապնդմանը։ Այս մրցաշարում հաղթելու համար մասնակիցներից պահանջվում է անցնել բարդ և անկանխատեսելի փորձությունների միջով և առավելագույնս ցուցադրել ռազմական գիտելիքներն ու հմտությունները։ Բացառապես քարտեզի և կողմնացույցի օգնությամբ հաղթահարել բարդ լեռնային տեղանքում կահավորված արգելագոտին խաղաղության մարտիկի առաջին մրցափուլի առաջադրանքն է։ Հարցեր կան։ Վարժադաշտում պրոֆեսիոնալներն են համանուն մրցաձևի 6 երկրների զինված ուժերի մասնակիցները։ Գլխավորն այստեղ տեղանքում արագ կողմնորոշվելն ու արգելագոտու ստուգողական կետերում նշումներ կատարելն է։ Զինծառայողների գործողություններին մրցավարական հանձնաժողովն է հետևում, գնահատում յուրաքանչյուրի հմտությունները, ամփոփում արդյունքները։ Первый раз участвую в этих армейских играх. Առաջին անգամ եմ մասնակցում այս մրցույթին, բարդություններ իհարկե կան, բոլոր թիմերն էլ լավ պատրաստված են, անչափ ոգևորված եմ։ Երկրորդ անգամ եմ մասնակցում այս մրցույթին, նախորդ տարվա համեմատ մրցաձևի նորմատիվները բավականին բարդացվել են, միաժամանակ ավելի հետաքրքրացել, ինչ վերաբերում է կազմակերպչական մասին, ես պարզապես հիացած եմ։ Եվ այսպես մրցավարական կազմն ամփոփում է առաջին մրցափուլի արդյունքները։ Հաղթողը հայկական զինված ուժերի թիմն է, երկրորդ տեղում Իրանն է, երրորդում Ռուսաստանը։ Շատ պարտավորեցնող էր և առաջին հորիզոնական զբաղեցնելը թե թիմային հաշվարկով, թե անհատական մրցաձևում։ Ինձ թվում է լավ մեկնարկ էր, որը հնարավորություն կտա մյուս մրցաձևերում ավելի լավ ներկայանալու համար։ Առաջին տեղ ենք գրավել, որի համար շնորհավորում եմ բոլորիս։
եւ բոլոր թիմերին էլ հաջողություն եմ մաղթում։ Արդեն երրորդ անգամ եմ մասնակցում նմանատիպ մրցումների։ Մեծ փորձ եմ ձեռք բերել։ Հաջորդը մարտական պատրաստության համալիր վարժությունների մրցափուլն է։ Հավաքական թիմերը պետք է հաղթահարեն ավելի քան 30 նորմացույցների համադրմամբ կահավորված արգելագոտին։ Այս փուլում թիմային հաշվարկով լավագույն արդյունքը Ռուսաստանինն է։ Շատ լավ տպավորություններ ունեմ։ Գնահատելի է մրցավարական կազմի անկողմնակալ ու անաչառ վերաբերմունքը։ Բացի այդ, այստեղ ոչ միայն մրցակցային, այլև ընկերական ու բարեկամական մթնոլորտ է։ Պրոֆեսիոնալ մրցաձևի եզրափակիչ փուլը բուժօգնության կազմակերպումն է։ Մասնակիցները պայմանական վիրավորներին տարհանում են մարտադաշտից և ցուցաբերում առաջին բուժօգնություն։ Այստեղ առաջատարը կրկին Հայաստանն է։ Մրցակցությունը բարձր աստիճանի վրա է, անցյալ տարվա ցուցանիշների հետ համեմատականը մենք նայել ենք։ Մեր բոլոր եկած պետությունների զինծառայողները աշխատում են մեկը մեկի հետ ընկերություն անել, ձեռք բերել լավ կապեր, իրար հետ շփվում են ազատ։ Այց Մայր Հայաստան ռազմական պատմության թանգարան, սա նույնպես խաղաղության մարտիկ միջազգային մրցույթի շրջանակում է։ Մասնակից թիմերը ծանոթանում են ներկայացված նմուշներին, հայրենական մեծ պատերազմից պահպանված իրերին, պատմությանը, բացառիկ փաստաթղթերին։ Այստեղ նաև ռազմապատմագիտական մրցափուլն է անցկացվում, Էրուդիտը, թեստավորման ձևաչափով, անգլերեն և ռուսաց լեզուներով։ Այս փուլում նույնպես Հայաստանի թիմը առաջին տեղում է։ Ընդհանուր տրամադրված ենք շատ մարտական, ներկապային երկու նոմինացիաների անվանակարգերի արդյունքով զբաղեցում ենք առաջին տեղը, առաջին հորիզոնականը, և փորձում ենք պահել դա։ Հաջորդը ատլետն է, մասնակիցներն ուժերն են չափում մի քանի մրցաձևերում, վազք 100 մետր, ձգումներ պտտաձողի վրա, նռնակի նետում դիպուկության և հեռահարության հաշվարմամբ։ Այս ամենին հաջորդում են տվյալ մրցափուլում կին զինծառայողների ելույթները։ Մենք որպես կին զինծառայողներ առաջին անգամ ենք մասնակցում այս մրցույթին, շատ հետաքրքիր է, իսկ տպավորություններն անբացատրելի։ Կուզենայի հատկապես առանձնացնել այս երկրի գեղեցկության և հայերի հյուրասիրության հանգամանքը, դա ամենուր է նկատելի։ Հայերը ուժեղ մրցակիցներ են, նրանք շատ լավ են պատրաստված և դա առաջին հերթին նկատելի է մի շարք մրցաձևերում նրանց գրանցած արդյունքներից, հետաքրքիր ու առողջ մրցակցային պայքար է ընթանում։ Ժամանակն է ամփոփել նաև ատլետի արդյունքները, թիմային հաշվարկով այս մրցափուլում առաջատարը Ռուսաստանի դաշնության թիմն է։ Խաղաղության մարտիկը հարթակ է ոչ միայն ռազմական և ուժային մրցաձևերի, այլ նաև մշակութային միջոցառումների համար։ Մեկ շաբաթ շարունակ մրցույթը հնարավորություն տվեց ոչ միայն չափել ուժերը, ձգտել առաջատար դիրքեր զբաղեցնել, այլև գործընկերության ու մշակութային ժամանցի առիթ դարձավ բոլորի համար։ Очень приятно то, что данный конкурс проводится в Армении. Շատ հաճելի է, որ այս մրցաձևը անցկացվում է Հայաստանում։ Հիացած եմ այստեղի բնությամբ, լեռնաշխարհով, մաքուրոթով ու ջրով։ Իսկ մեր հայ բարեկամների մասին կարող եմ ասել, որ չափազանց ընկերասեր ու հյուրասեր ազգ են։ Վստահ եմ, որ կրկին կայցելեմ Հայաստան ու ոչ ռազմական մրցույթների շրջանակում, այլ պարզապես որպես զբոսաշրջիկ։ Զինծառայողների ռազմամասնագիտական վարպետության խաղաղության մարտիկ միջազգային մրցույթի մրցափուլերի գերակշիռ մասն ավարտված է, գործընկերությունը կայացած։ Առջևում ևս մի քանի մրցափուլեր են, որոնց արդյունքներն էլ հայտնի կլինեն հաջորդ շաբաթ։ Հայաստան! Հայաստան! Հովհաննես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք ուշագրավ դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։
Պաշտպանության նախարար Դավիթ Տոնանը Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների հետ քննարկել է պաշտպանական գերատեսչության և Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության գործակցության շրջանակում օրակարգային միջոցառումները։ Անդրադարձ եղել վերջին շրջանում Սամանի Նախիջևանյան հատվածում լարվածության աճին։ Հայաստանում Կարմիր խաչի պատվիրակության ղեկավար Տիկին Քլեր Մեյթրոն պատրաստակամություն է հայտնել Հայաստանի իշխանության հետ համագործակցությամբ խոցել համայնքներից մեկում իրականացնել ռիսկային նվազեցման ուղղված պիլոտային ծրագրեր, ինչը ենթադրում է դպրոցներում մանկապարտեզներում գտակոծվող տեղամասերում պաշտպանիչ պատերի կառուցում։ Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանում տեղի ունեցել Հայաստանի զինված ուժերի զարգացման ուղղությունները ժամանակակից պատերազմների բնույթի աշխարհում խորագրով գիտաժողով, որին մասնակցել են գիտնականներ, բարձրագույն սպայակազմի ներկայացուցիչներ, քաղաքագետներ, պատմաբաններ, փորձագետներ։ Համալսարանի պետ գեներալ-մայոր Գենադի Տավարյանը ընդգծել է, որ հետազոտական կենտրոնը հետևողական քայլերով շարժվում է առաջ, կատարելով իր առջև դրված բոլոր խնդիրները և զարգացնելով ինչպես հետազոտական, այնպես էլ կրթական բաղադրիչները։ Հայաստանում գտնվող քայլ դեպի տուն ծրագրի մասնակիցներն այցելել են Վազգեն Սարգսյանի համար ռազմական համալսարան շրջել բույի մասնաշենքերում ծանոթացել կուրսանտների առօրյային։ Հյուրերը այցելել են նաև համալսարանի թանգարան, ծանոթացել ներկայացված զենքի և սպառազինության նմուշներին, լսել պատմություններ Արցախյան պատերազմի մասին։ Զորակոչը շղթայական գործընթաց է, որն իր անմիջական ազդեցությունն է ունենում մեր բանակի մարտունակության վրա։ Այս տեսանկյունից Պաշտպանության նախարարությունը առավելագույն ջանքերն է գործադրում, որպեսզի զորակոչը բոլոր օղակներում տարածքային զինկոմիսարիատից մինչև հավաքակայան և զորամաս կազմակերպվի բարձր մակարդակով և առանց թերացումների։ Եվ սա օրինաչափ է հաշվի առնելով այս երևույթի հանդեպ հանրային մեծ հետաքրքրությունն ու վերաբերմունքը։ Օրեր առաջ բարձր ցուցանիշներով ամփոփվեց նաև ամառային զորակոչը։ Զինուժի շարքերն են համալրել կանխատեսվածից մոտ 15%-ով ավելի զինակոչիկներ։ Թեմայի մանրամասներին ծանոթանալու համար առաջարկում ենք տեղափոխվել զինուժի երկրորդ տաղավար։ Զավեն, խնդրեմ, դուք եթերում եք։ Բար երեկո։ Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել են Հանրապետական զինկոմիսարիատի զորակոչի բաժնի պետ փոխգնդապետ Արեն Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն փոխգնդապետ։ Բարև ձեզ։ Ավարտվեց 2019 թվականի ամառային զորակոչը։ Ընդհանուր առմամբ ինչ արդյունքներ արձանագրվեցին։ Արդյոք զորակոչն անցկացվեց այնպես, ինչպես պլանավորված էր։ Սույն թվականի մայիս-հուլիս ամիսներին անցկացվեց 2019 թվականի ամառային զորակոչը Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի, և աշխատանքներն իրականացվեցին ըստ նախապես պլանավորվածի, այսինքն նախապես իրականացված հաշվարկների, ծրագրերի և ամեն ինչը որևէ լուրջ խոչընդոտներ չառաջացան, ընթացիկ խնդիրներ առաջանում էին, որոնք լուծում ստանում էին շատ արագ աշխատանքային կարգով բոլոր շահագրգիր գերատեսչությունների համատեղ ջանքերով, և որևէ խնդիր չունեցանք այս զորակոչին և մամուլում էլ բոլոր հրապարակումներում, հա, ամբողջ զորակոչը լուսաբանվեց, բուն համալրման գործընթացը Հանրապետական հավաքակայանից, տարածքային զինկոմիսարիատներում բազմաթիվ ռեպորտաժներ, մամուլում հաղորդագրություններ, և ամեն ինչը անցավ շատ թափանցիկ, բայց առանց որևէ խնդիրների։ Իսկ զորակոչից խուսափելու դեպքեր արձանագրվեցին, եւս ձեզ որոնք են զորակոչից խուսափելու հիմնական վիճակը։ Իհարկե արձանագրվեցին, բայց սիրով եւ ուրախությամբ պիտի արձանագրեմ մի փաստ, որ 2019 թվականի ամառային զորակոչին զորակոչից խուսափելու դեպքերը աննախադեպ նվազել են, եւ մենք այստեղ բավականին դրական տեղաշարժ ունենք, և վերջին 5 և ավելի տարիների զորակոչերի վերլուծությունը ցույց է տալիս, որ նման քիչ քանակությամբ խուսափողներ չեն եղել, ինչը ըստիս պայմանավորված է բոլոր նախ առաջինը զորակոչ իրականացնող և զինվորական ծառայությունը կազմակերպող պաշտպանական գերատեսչության զինված ուժերի, այսպես ասած, ծառայության կազմակերպման գործընթացի նկատմամբ վստահության աճով և ընդհանուր բոլոր շահագրգիր գերատեսչությունների ներդաշնակ աշխատանքով։ Այս գործընթացում միայն զինկոմիսարիատները չեն, մենք համատեղ միջոցառումներ իրականացնում ենք ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների հետ, դատախազության համապատասխան ստորաբաժանումների հետ, և այդ համատեղ աշխատանքի արդյունքում, ինչը հիմնականում կրում էր, այսպես ասած, բացատրական հավնույթ, քանի որ զորակոչի ընթացքներ, և այդ աշխատանքի արդյունքում հնարավորություն ունեցանք արձանագրել այս ցուցանիշները, բավականին լուրջ դրական տեղաշարժ ունենք։ Զորակոչի շրջանում զինուժն անդրադարձավ նաև այն տղաներին, ովքեր արտերկրի ժամանել են իրենց սահմանադրական պարտքը ինքնակամ կատարելու։ Շատ էին այդպիսի տղաները։ Տղաները
Բոլոր զորակոչերին վերադառնում են, ամենք ունենք այդ ստատիստիկան, այս տարի էլ այս զորակոչին վերադարձել են ավելի քան 600 երիտասարդներ, որոնք նախկինում մի մասը դրանց եղել են նախկինում զինվորական հաշվառման կանգնած եւ պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից խուսափողներ, մի մասը ընդհանրապես զինվորական հաշվառում չեն ունեցել եւ գերակշիռ մասը եղել են այն երիտասարդները, որոնք մանուկ հասակում ընտանիքների հետ մեկնել են ինչ-ինչ պայմաններով արտասահման մշտական բնակության եւ վերադարձել են։ Ավելի քան 600 երիտասարդ ենք այդպես ունեցել, ես արդեն նշեցի, ինչը միջին թվաբանական վիճակ է պահում եւ յուրաքանչյուր զորակոչ գրեթե այդ չափ վերադարձողներ ունենում ենք եւ փառքասուն այս զորակոչ այդ տենդենսը նույնպես պահպանվեց։ Զինակոչիկների առողջական վիճակի մասին խոսենք։ Նախորդ զորակոչի հետ համեմատ կար արդյոք դրական տեղաշարժ եւ ինչ աշխատանքներ տարվեցին բուժանձնաժողովներում, որպեսզի բանակը համալրվի իսկապես առողջ նորակոչիկներով։ Զորակոչիկների առողջական վիճակի հետազոտության եւ նրանց բժշկական փորձաքննության հարցերը միշտ գիտեք, որ ամենամեծ հնչեղություն ունեցող եւ ամենամեծ ուշադրություն իրենց վրա սևեռող հարցերն են եղել, ինչը միշտ գտնվել է պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարության ուշադրության կենտրոնում։ Եվ այս զորակոչ բավականին լուրջ աշխատանք է տարվել այդ ուղղությամբ, փորձաքննությունն իրականացվում է կառավարության որոշումներով սահմանված կարգով եւ բավականին լուրջ առաջընթաց ենք ունեցել առողջապահության նախարարության հետ համագործակցությամբ։ 24 ժամյա ռեժիմով աշխատել ենք առողջապահության նախարարության համապատասխան ստորաբաժանումների հետ եւ կցանկանայի արձանագրել մի փաստ, որ նախկինում այդ չափ ինտենսիվ, հա, երևի թե ուշադրություն չէր դարձվում այդ աշխատանքի, ոչ թե աշխատանքի, այլ գործընթացի կատարման նկատմամբ, այս զորակոչ այդ 24 ժամյա ռեժիմով հնարավորություն ունեցանք բացառել երեխաների կողմից թերի հետազոտությունների ընթացքը։ Լինում էին դեպքեր, երբ որ զորակոչիկները հրաժարվում էին բացատրական աշխատանքի շնորհիվ, բուժհաստատությունները պատրաստակամություն էին հայտնում երիտասարդներին կրկին ընդունել, կրկին հետազոտել։ Ընթացիկ, հա, մինչև փորձաքննությունները կատարելը հետազոտական ակտերը զինկոմիսարիատներում ուսումնասիրելով տեսնում էինք որոշակի թերացումներ, խնդիրներ, որոնք եւ անմիջապես չէինք սպասում ինչ-որ փորձաքննական գործընթացների, վերադարձնում էին կլինիկաներ, խնդրում մեր ընկերներին, հա, մեր բժիշկ մասնագետներին կրկին անգամ իրականացնել հետազոտություններ, բացերը վերացնել, հա, հակասական տվյալների առկայության դեպքում զորակոչիկներին ուղեգրում էինք ստուգիչ կամ կրկնակի հետազոտությունների, ջանք էր գործադրվում առավելագույնը, որ զինված ուժերը համալրվեն, հնարավորինս առողջական վիճակը կառավարության որոշման սահմանված պիտանիության մակարդակին համապատասխանող զորակոչիկներ, հա։ Այստեղ ես օգտվելով առիթից ցանկանում եմ մի շատ կարևոր, հա, խնդիր բարձրաձայնել եւ ուշադրություն սևեռել մեր ազգաբնակության, որ կառավարության որոշմամբ սահմանված են չափորոշիչները եւ պարտադիր պայման չի, որ զորակոչիկը լինի կատարելապես առողջ։ Այսինքն կան որոշակի առողջական խնդիրներ, որ բժշկական հանրության, հա, բժիշկ մասնագետների, առաջատար մասնագետների կողմից այդ որոշման մշակման ընթացքում գնահատվել են, որ այդ առողջական խնդրի առկայությունը, որոշակի ֆիզիկական վիճակները չեն խոչընդոտում զինվորական ծառայությանը, կամ կարող են զինվորական ծառայություն նախատեսել սահմանափակումով, եւ զորակոչիկները ունենալով որոշակի առողջական խնդիրներ զորակոչվում են։ Եվ դա նույնպես կառավարության որոշման տրամաբանության մեջ է, համապատասխանում է կառավարության որոշմանը, եւ այստեղ անհանգստության էլեմենտ կցանկանայի, որ չլիներ։ Եվ վերջում ստացվեց կազմակերպել առանց կոռուպցիոն ռիսկերի, առանց կեղծարարության արդար եւ թափանցիկ զորակոչ։ Կարծում եմ հարցի պատասխանը լավագույնս կարող են տալ իրավապահ մարմինները եւ իմ տեղեկություններով, հա, մամուլում հրապարակումներ են լինում, որ զորակոչի ընթացքում, հա, եղել են դեպքեր, երբ որ մարդիկ որոշակի կեղծարարության են դիմել են ինչ որ անձնական կապեր օգտագործելով, հա, փորձել զինծառայությունից խուսափել հիվանդությունների սիմուլյացիայով կամ փաստաթղթերը կեղծելով բժշկական, նման դեպքեր արձանագրվել են։ Ես դա գնահատում եմ, կարծում եմ նորմալ ընթացիկ վիճակ, քանի որ մարդիկ այդ ցանկությունը կարող են ունենալ եւ իրավապահ մարմիններն էլ պատշաճ գնահատական են տալիս եւ աշխատանքի արդյունքում բացահայտում են այդ մարդկանց հնարավորինս պատասխանատվությունը եւ հույս ունենք, որ այդ պատասխանատվության կանչելու ինստիտուտը իր նախականխիչ դերը կկատարի հետագայում ժողովրդի կողմից, հա, մեր զորակոչիկների, ծնողների, հարազատների, բարեկամների կողմից այդ քայլերին դիմելու։ Եվ այստեղ շատ կարևոր մի
Паст карели арзанагрел, вор эстис айт аменинче теги е уненум теги катвуцам пакасиц. Եվ կոհորդորեի մեր բնակությանը, հա, մեր զորակոչիկների, ծնողներին, հարազատներին, բարեկամներին, ովքեր որ փորձում են այդ գործընթացին մասնակցել իրենց, հա, զորակոչիկ զավակների հետ, պարզապես տեղեկատվությունը ստանալ ոչ թե առաջին պատահած աղբյուրից, այլ զինվորական կոմիսարից, տարածքային զինվորական կոմիսարից և զորակոչի բաժանմունքի պետից. Այստեղ մենք խնդիր ենք ունենում, որովհետև կարող է ինչ-որ մի հատ ոլորտին անծանոթ, ինչ-որ թերի պատկերացումներ ունեցող մարդուս տեղեկատվություն ստանալ, ինչն էլ մարդկանց գցում է մոլորության մեջ և մարդիկ փորձում են այլև այլ ճանապարով կամ ինչ-որ խարդախության զոհ են դառնում կամ ինչ-որ, չգիտեմ, իրավիճակն է ստեղծվում նպաստել այդ անօրինական գործողություններին։ Շնորհակալություն, պարոն փոխգնդապետ։ Շնորհակալություն։ Իհեցնենք Զինուժի տաղավարում այսօր հյուրընկալել էինք Հանրապետական Զինկոմիսարիատի զորակոչի բաժնի պետ փոխգնդապետ Արեն Սարգսյանին։ Առայժմ Ավանդույթի համաձայն զորակոչին հաջորդում է նորակոչիկների պատրաստության փուլը և զինվորական երթման հանդիսավոր արարողությունը։ Այս անգամ մեր տեսադաշտում լավագույն մարզիկ զինվորներն են, ինչպես և նախատեսվում էր, ստեղծվել է մարզական վաշտ։ Տարբեր սպորտաձևերում նշանակալի հաջողություններ գրանցած տղաները, որոնք ոչ միայն մեր երկրում, այլև միջազգային ասպարեզում բարձր են պահել մեր երկրի պատիվը, հնարավորություն է ստացել ծառայելու հենց այս ստորաբաժանման կազմում։ Մարզական վաշտի կազմում ֆուտբոլիստներ են, թեթևատլետներ և բռնցքամարտիկներ։ Մարզիկ զինվորների համար բանակային ուսումնական տարին հագեցած է լինելու։ Նրանց համար ստեղծված պայմանները անկասկած նպաստելու են մինչև օրս արձանագրված սպորտային հաջողությունների բազմապատկմանը մեր երկրին ու զինված ուժերին, նաև այս ոլորտում ապահովելով հաղթական նոր նվաճումներ, մեդալներ ու գավաթներ։ Ինչ հուզված ենք երևի ամիս լարված, բայց նորմալ է, տարիքը պատրաստ են, բոլորս պատրաստ ենք երթման արարողությանը։ Շարքային Տիգրան Մկրճյան ընդամենը մի քանի րոպեից իր ընկեր նորակոչիկների հետ հանդիսավոր կերթվի անձնվիրաբար ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Ես Տիգրան Աշոտի Մկրճյանը ծառայության հաստելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երթվում եմ։ Տիգրանն արդեն 13 տարի զբաղվում է թեթև ատլետիկայով, Հայաստանի բազմակի չեմպիոն է, Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Հենց աշխարհամասի առաջնության պատվո հարթակ բարձրանալու շնորհիվ է Տիգրանը հնարավորություն ստացել զինվորական ծառայությունն անցկացնել բանակի կենտրոնական մարզական ակումբում, որտեղ ծառայությանը զուգահեռ կշարունակի մարզումները և կմասնակցի միջազգային մրցումներին։ Պարտավորվածություն միշտ եղել է, միշտ յուրաքանչյուր մրցումներին, բայց հիմի երևի ավելի մեծ պարտավորվածություն կա, քանի որ արդեն հայոց բանակի գից կմասնակցենք, ոչ թե մարզադպրոցներից։ Կրկնապատիկ պատասխանատվությունը մեծ է, որպեսզի հասնենք հաջողությունների։ Տիգրանի հետ վաշտում ծառայելու է ևս 22 մարզիկ, որոնք միջազգային ասպարեզում մեծ հաջողություններ են արձանագրել և բարձր պահել երկրի մարզական պատիվը։ Գագիկը 11 տարի բռնցքամարտով է զբաղվում, Հայաստանի չեմպիոն է, բայց սպորտային կարիերայի տպավորիչ և բախտորոշ հաղթանակը եղել է հակառակորդ պետության ներկայացուցչի նկատմամբ։ Եվրոպայի առաջնության ժամանակ հաղթելով Ադրբեջանի ներկայացնող մարզիկին գրավել եմ 4 տեղը և նվաճումներով եկել հասելեմ այստեղ։ Պաշտպանական գերատեսչությունում համոզված են, Հայաստանը պետք է հաղթանակներ տանի ինչպես մարտադաշտում, այնպես էլ խաղաղ պայմաններում, միջազգային հարթակներում բարձրացնելով երկրի դրոշը։ Պարոն կապիտան, Շարքային Սամսոնյանը ներկայացավ զինվորական երթում ընդունելու համար։ Մարզիկները կծառայեն զինված ուժերում, իրենց պարտքը կկատարեն հայրենիքի հանդեպ և նաև զինված ուժերի դրոշի, Հայաստանապետության դրոշի հետ միասին կբարձրացնեն նաև զինված ուժերի դրոշը։ Հայաստանի միջև 19 տարեկանների ֆուտբոլի հավաքականի անդամ Արամ Քոլոզյանն էլ վստահեցնում է, թեև ժամկետային ծառայության ընթացքում համեմատաբար քիչ ժամանակ է լինելու զինվորի կարգավիճակում, բայց իր նվաճումներով քաջալերելու է սահմանին կանգնած հասակակիցներին։ Մենք էլ մեր սպորտով, մեր ամեն մեկս, մեր գործով պետք է ծառայենք մեր հայրենիքին, որպեսի սահմանում կանգնած մեր տղաներն էլ այնտեղ տեսնեն մեր հաջողությունները և ուրախանան և ամենտեղ բարձրացնենք մեր երկուսին։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուժ։
Շարունակում ենք թեման։ Զինվորական կյանքն ու կենցաղն ունեն իրենց բնորոշ առանձնահատկությունները, որոնք նորակոչիկները պետք է սովորեն սահմանված ժամկետում և գերազանց տիրապետեն ռազմական գործին։ Զորակոչից անմիջապես հետո ազգային բանակի շարքերը համալրած տղաներն առաջին հերթին փորձում են հարմարվել հենց այդ առանձնահատկություններին։ Բնականաբար տղաներից շատերի համար դժվար է քաղաքացիական կյանքից հետո միանգամից հարմարվել զինվորական կարգ ու կանոնին, բայց այս հարցում նրանց օգնում են բանակի սպայական կազմն ու ավակ ընկերները։ Մեր գործընկեր Հարություն Չակմիշյանի ռեպորտաժը երիտասարդ մարտիկի դասընթացը սերտող նորակոչիկների ծառայողական առօրյայի մասին է։ Զորամասում ամեն ինչ արվում է, որպեսզի նորակոչիկները արագ հարմարվեն ծառայության ու բանակային օրակարգին։ Փորձառու սերժանտները սպաների հետ միասին նորակոչիկներին սովորեցնում են բանակային առաջին քայլերին, շարային քայլքին, օրվա կարգացուցակին, հանգոնու ճիշտ հարդարմանն ու այլ ծառայողական նրբություններին։ Ուրեմն մահճակալները հատուկ հարդարման ձև ունեն, որին բոլորս պետք է տիրապետենք, և այստեղ ուրեմն ամենահետաքրքիրն ինչն է, որ երբ պարկում ենք քնելու, բոլորս վստահ եմ, որ բոլորս նույն բանն ենք պատկերացնում մեր քաղաքացիական կյանքը, և դա իրոք շատ հաճելի է մեզ համար, երբ քնելուց առաջ ծանր հոգնած բեռնված օրվանից հետո ինչ-որ գեղեցիկ լավ հիշողությամբ քնում ենք։ Դա սպարապունքների միջոցով էլ երիտասարդներն այս ամեն նորերանց ճիշտ ու ժամանակին կկատարեն։ Շատ կարևոր է գիտակցել առաքելության իմաստը։ Երբ հասկանում ես ինչի ես եկել այստեղ, ինչ նպատակով ու ինչ պետք է արվի այստեղ, ծառայությունը շատ հեշտ է դառնում քեզ համար։ Տղաներից շատերը նախքան զորակոչվելը կամ պատկերացում չեն ունեցել բանակային կյանքից, կամ էլ նրանց պատկերացրածն ու իրականությունը շատ դեպքերում իրար չի համապատասխանել։ Նորակոչիկ Դավիթ Պետրոսյանը, ով 20 օր է ինչ ծառայում է, պատկերացրել է, որ զինծառայությունը կառուցված է լինելու միայն ու միայն պաշտոնական հարաբերությունների վրա, ու հրամանատարական կազմն էլ լինելու է չափից շատ խստապահանջ։ Բայց գալով այստեղ ես հասկացա, որ դա այդքան էլ այդպես չի, ու իրականում ամեն ինչ շատ ավելի անմիջական է, քան ես կարող էի պատկերացնել։ Այստեղ մենք շատ եղբայրական հարաբերությունների մեջ ենք, մենք կարող ենք իրար հետ խոսել ամենաանձնականից, ընդհուպ ամենապաշտոնական զինվորական օֆիցիալ թեմաներով, դա ինձ շատ է դուր գալիս այստեղ, և հենց դա է, որ կարող է մեզ համար հնարան հանդիսանալ, որպեսզի մենք ծառայությունը ավելի հեշտ ու թեթև տանենք, և ամենակարևորը արդյունավետ։ Այստեղ թե իմացողը և թե չիմացողը իր համար անպայման եզրակացություններ է անում և աշխատում հնարավորինս շուտ հարմարվել ծառայությանը։ Դժվարություններ անշուշտ առաջին օրերին հատկապես շատ էին, երբ քաղաքացիական հովերի տակ էիր գտնվում, բայց հարմարվելը լինում է հետևյալ կերպ։ Դու կամաց-կամաց հասկանում ես այն փաստը, որ պետք է ամեն ինչ թողնել ժամանակին։ Ես այս պահին եմ և այստեղ, դրանից բացի այլ բան մտածել պետք չէ։ Զինվորը, անկախ նրանից նորակոչիկ է, թե ամիսներ ու տարի անցկացրած բանակում, նա իր կանոնակարգված առօրյայով վերկացից մինչև քուն ազատ ժամանակ գրեթե չի ունենում։ Զբաղված է շարային ու ֆիզիկական պատրաստականությամբ, մասնագիտական առարկաների ուսումնառությամբ։ Բացի այն ամենը, ինչ որ անում են մնացյալ մյուս զինծառայողները, ես պատկերացնում եմ, որ բացի դրանցից ես կանեմ նաև այնպիսի բաներ, որոնք միայն ինքս կարող եմ անել և խիստ սուբյեկտիվ են, ու ես այդ բոլոր առումներով կկարողանամ օգնել բանակին ու աջակիցը լինել։ Ես պատկերացնում եմ, որ ես իմ բոլոր ընդունակություններն ու ջիղերը կարողանամ ի գործ դնել, որպեսզի կարողանամ օգնել բանակին։ Առօրյա կարգ ու կանոնը և օրվա կարգացուցակով շարժվելը պարտադիր են բոլոր նորակոչիկների համար, անկախ զորամասի նշանակությունից։ Հրամանատարության առջև էլ մի խնդիր է դրված. կարճ ժամանակահատվածում պատրաստել կոփված ու մարտունակ զինվորներ։ Եթե ես գիտեմ, թե որտեղից եմ եկել և ինչի կրողն եմ ես, դա իմ ողնաշարն ուղում է։ Երբ ես գիտեմ, որ հայ եմ, երբ ես գիտեմ, որ իմ հայրենիքը Հայաստանն է և ես խոսում եմ հայրեն, և կարողանամ գիտակցել ու արժևորել դրա իրական նշանակությունը, իմ ողնաշարն ուղիղ կլինի և ես ասելու բան կունենամ։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ, անցնող շաբաթվա առավել ուշագրավ իրադարձություններից առանձնացրել էինք այսքանը։
Շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Հետևեք մեր աշխատանքին նաև Instagram-ում։ Իսկ զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։